Այս տարվա մայիսին նպատմական է առաջին անգամ Շուշիում վարվեց համահայկական խաղերի խորհրդանիշ ջահը։ Արցախի, Հայաստանի եւ Սփյուռքի միասնության խորհրդանիշ ջահը վարեց սամբոյի աշխարհի չեմպիոն Մավրիկ Նասիբյանը Սուրբ Ղազանչեցոցի խորանի մոմից։ Ես կմաղթեմ այսօր բոլորիս համար տոն լինի եւ տոնը այսօրով չվերջանա։ Համահայկական ամառային 6-րդ խաղերին օգոստոսի 2-ից 13-ը կմասնակցեն 5000 մարզիկներ, մրցումներ կանցկացվեն Երևանում, Գյումրիում, Վանաձորում, Աբովյանում, Արտաշատում, նաեւ Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտում։ Արցախյան երատոնի միջոցառումները ավանդաբար սկսվում են լեգենդար տանկ հուշակոթողին այցով։ ԼՂ-ի նախագահ Բակո Սահակյանը Երևանից Արցախ ժամանած կառավարական պատվիրակությունը վարչապետ Հովիկ Աբրահամյանի գլխավորությամբ ծաղիկներ դրեցին ազատագրման խորհրդանիշի մոտ, խոնարհվեցին ԽՍՀՄ կրկնակի հերոս Շուշեցին Նելսոն Ստեփանյանի հուշարձանին։ Հանդիսավոր երթի մասնակիցները Շուշիում հարգանքի տուրք մատուցեցին նաև Վազգեն Սարգսյանի հիշատակին։ Մենք ամեն տարի տեսնում ենք վերականգնվող Շուշին, հայացող Շուշին, իր արմատներին, իր պատմությանը վերադարձող Շուշին, իր հերոսներին գնահատող և փառաբանող Շուշին, իր մշակութային դեմքը վերագտած Շուշին և ամբողջությամբ հայեցի Շուշին։ Շնորհում եմ այս փառավոր ուղղակապակցությամբ, որպես բժիշկ և քաղաքացի ցանկանում եմ բոլորին քարջարություն, ոչ մեկ չի հիվանդանա, որպեսզի մեր համակարգ առողջ ապահովության միշտ թժժոր լինի, ուժեղ լինի, ժողովուրդը միշտ առողջ լինի, Ղարաբաղն է միշտ հաղթանակով ու ամուր։ Շուշիում տոնական տրամադրություն է, Բերդաքաղաքը մեծ ցնծությամբ է նշում ազատագրման 23-րդ տարեդարձը։ Ես շնորհավորում եմ բոլոր հայերին մայիսի 9-ի կապակցությամբ և որ բոլոր աշխարհը խաղաղությամբ ապրի։ Ես ձեզ մատաղաբանակայինին, դիլող ծառայիկ, ծախսրմատ քնյակցերտնի։ Նախատունական օրվա միջոցառումներն ավարտվել են նախագահի նստավայրում պարգևատրման արարողությամբ Արցախի հերոսների շարքը համալրեց և ոսկե արծիվ շքանշանով պարգևատրվեց Արցախի հանրապետության պատգամավոր Ժաննա Գալստյանը։ Նորեր Հովսեփյան, Մեհեր Մկրտչյան, ժամը լրատվական։